Բայց ամենադժվար գործը ասավորդարության հերիարտավախին են։ Ինչ խոր։ Քանի որ ցենք ժողովուրդը անվիճակին է որ իսկ հիվանդությանը դեր երբոք չեկա, դա չի իսկան ժամանակ։ Մեմա ամենադժվար բանը այս տարվա տարին գերեն է։ Անմիջապես ամեն ինչ կենելով է։ Գումիսու գերեմ ցենտրին էլի Վրաստանը իրենց։ Ինտես գերեմ եթե գյուղերեն ակյանը։ Մաճանու քանդրու ամեն դեգնա կարի։ Տարեկան փորձ կձեռք բերենք։ Առաջ մենք բերենք 20-25 օրվա ծակի, բերենք 2 ժամվա ծակի։ Ձենք արդեն գիտես ինչ միջոց դեն է, որ չսատկեն, ինչ վակցինաբի դեն է, չումայի դիմաց։ Մենք ունենք 2 տեսակ, ասենք, ծավատու, մեմա մեսատու տեսակները, հավելը։ Ունենք գազ, բաց, ցակ, ունենք ջուր, ինդուշկա, ունենք ցիցարքա։ Համարյա ամեն մետր չունի, ամեն տարի արյալ ձավատենելը հեշտ է։ Ժողովրդին ձերքը փող չկա, ամեն ինչ արդեն թանգեց, գերը թանգեց, չես կանա։ Եթե վերցնենք ամեն տարիսի ժամանակաշրջանում, մենք բաբշե չունենք պրոբլեմ, էլի, սակ ձախած է։ Բայց այս տարի հենց ես ունեմ շատ է ապրանքը, բայց գերի պրոբլեմը ծավսեմ շատ է։ Մինուս գերտա բելուշ չի եթա, քանի որ ինքը մինչև այս ժամանակաշրջան ինքը արդեն ձախված դրել էր։ Կնենք դանին, ասնավնոյ հարայունը մինուս մինդա։ Մեկ էլ Ակսկա բազարը, Ակսկա բազարն այս տարի փակ էր, իշտ ուշ պասվավ էլ էդոր համար։